Ողջույն սիրելիներս։ Այսօր միասին պատրաստելու ենք ամառային ճաշ, աջաբ սանդալ կամ ինչպես ասում են այլազան կամ շարովի։ Դե ինչ, սկսեցինք։ Նախապես կտրատում ենք լոլիկը, սմբուկը, դդմիկը, կարտոֆիլը, պղպեղը և մանր կտրատում ենք կանաչին։ Ապա այս բոլոր բաղադրիչները հերթով շարում ենք կաթսայի մեջ, երբեմն նաև այս ճաշին անվանում են շարովի։ Ապա համեմում ենք աղով, սև և կարմիր պղպեղներով, ավելացնում ենք կարագի կտորներ, 1 բաժակ եռացրած ջուր և 1 տաք դեղ։ Ծածկում ենք կափարիչով և սպասում մինչև կեփվի։ Թեթևակի եփվելուց հետո ավելացնում ենք կտրատած պղպեղը և խառը կանաչին։ Եվս 5 րոպե և այլազանը պատրաստ է։ Վիտամիններով հարուստ ճաշատեսակ է սա։ Չմոռանաք պահպանել տեսանյութը և հետևել իմ էջին։ Բարի ախորժակ։